Տարիների ընթացքում սա ենք զարգացրել, բայց հետագայում, երբ որ մեզ վրա ուշադրություն դարձնեն, հարիր կերպով ֆինանս հատկացնեն եւ այս միջոցով հետաքրքրեն, որպեսզի նա հետագայում համալրի բանակը եւ փոխարինի կամ գոնե օգնի զինվորին, միջոցները բազմաթիվ են, տարաբնույթ եւ տրամաչափերը դուք էլ գիտեք շատ-շատ են։ Եթե մենք ակտիվ մարտի մասին ենք խոսում, դրոնը կարող է 6-ից 8 ժամ անդադար կրակել, մանևրել, հարձակվել, հետախուզել եւ տարբեր գործողություններ կատարել։ Բայց մարտական հերթապահության դեպքում, երբ դու իրեն ավտոնոմ թողնում ես քո դիրքում, զինվորին փոխարինելու կամ աջակցելու նպատակով, 5-ից 6 օր ակումուլյատորի այդ լիցքը հերիքում է, որպեսզի դրոնը ավտոնոմ հանգիստ ռեժիմում ծառայի։ Հավելյալ նշեմ, որ դեռ չենք հուսախաբվում, քանի որ կարծում ենք մեր նպատակը մեր տանջանքից ավելի բարձր արժեք ունի։